Ստաց ուժերի գլխավոր շտաբի պետի նախկին տեղակալ Տիրան Խաչատրյանն անդրադարձել է Աննա Հակոբյանի դասալքության մասով հայտարարությանը եւ մասնավորապես նշել. Ինքս անձամբ մեջն եմ եղել դասալքությունների, բայց դրանցով ով է զբաղվել, ինչու է զբաղվել ու զբաղվել է արդյոք, բոլորովին այլ խնդիր է։ Մարդը եթե ունի փոքր բարոյականություն, այն հարցերը, որ իրեն չեն վերաբերվում, քիթը չպետք է խոթի դրանց մեջ։ Հարցին դասալքության դեպքի ականատես եղել է վերջինս արձագանքել է։ Ինչպես եք պատկերացնում, ես ինչ-որ սարքեր ունեի դրած, որոնցով պետք է վերահսկեի։ Քնչական կոմիտեի Գեղարքունիքի մարզային քնչական վարչության Սևանի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ Ճամբարակ քաղաքում խուլիգանության եւ բարեկների օրինակ անծառայողական գործունեությանը միջամտելու դեպքի արդիվ։ Ճամբարակ համայնքի ղեկավարի նկատմամբ հանրային քրեական հետապնդում է սկսվել, կա կալանավորված անձ։ Թուրքիայի իշխանությունները չեն համակերպվում ապրիլի 28-ին Երևանի Բանուկ հատվածում Նեմեսիս գործողության մասնակիցների հիշատակին նվիրված հուշարձանի գոյության հետ։ Պաշտոնական Անկարան այն քանդելու պահանջ է ներկայացրել։ Նրանք եւս մեկ անգամ ցույց տվեցին իրենց ոչ անկեղծ լինելը։ Մենք չենք ընդունում մեր Օսմանյան փաշաների եւ ադրբեջանցի եղբայրների սպանությունները փառաբանող հուշարձանի կանգնեցումը։ Այսօր թուրքական հերոստալիքներից մեկի եթերում հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն, նշելով, որ Անկարան պահանջում է ապամոնտաժել Երևանում տեղադրված Նեմեսիս գործողության մասնակիցների հիշատակին նվիրված հուշարձանը։ Չավուշօղլուն հավելել է, որ թուրքական կողմը նախազգուշացրել է պաշտոնական Երևանին հուշարձանի ապամոնտաժման մասին եւ այդ կապակցությամբ նոր քայլեր է ձեռնարկելու Հայաստանի նկատմամբ։ 44-օրյա պատերազմում զոհված զինծառայողների այն ծնողները, ովքեր միավորվել են որդիների կանչ հասարակական կազմակերպության ներքո, այսօր հանդես եկան հայտարարությամբ, կոչանելով բոլոր ուժերին միանալ իրենց սկսած պայքարին։ Միասին կասեցնենք պետականության անկումն ու ապահովենք Հայաստանի իրական ինքնիշխանությունն ու իրական զարգացումը։ Մենք հանգելենք այն գիտակցմանը, որ ստեղծված իրավիճակից կարող ենք դուրս գալ միասնական քաղաքական ու քաղաքացիական պայքարի միջոցով։ Ուստի մենք որոշել ենք սկսել ակտիվ պայքար, կավորվելով որպես այդ պայքարի առաջամարտիկ շարժիչ ուժ։ Ասաց 44-օրյա պատերազմում զոհված Հակոբ Ռոստոմյանի հայրը Արա Ռոստոմյանը, որը նաև որդիների կանչ հասարակական կազմակերպության նախագահն է։ Էջմիածնի քաղաքապետ Դիանա Գասպարյանը այս շաբաթ Կիրակի օրն անցկացրել է ամուսնու հետ Արագածոտն մարզի հանգստյան համալիրներից մեկում։ Մեդիա Հաբի աղբյուրը նշեց, որ որևէ տարօրինակ բան չկա նրանում, որ պաշտոնյան հանգստյան օրերն անցկացնում է հանգստյան տանը։ Հարցն այն է, սակայն, թե ինչպես է դա անում։ Խնդիրը նրանում է, որ Դիանա Գասպարյանը երեկոյան հյուրանոցային համալիրի լողավազանը փակել է տվել, որպեսզի ինքն ու ամուսինը առանձին վայելեն լողավազանն ու շոգեբաղնիքը։